Մի դա սպառնալիք է ընդդիմությանը ուղղված։ Քանի որ ընդդիմության ներկայացուցիչները ձեզ հայտնի գործերով հանցանքների ակնհայտ մասնակիցներ են, այո, ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրության սահմանված կարգով եւ որպես ժողովրդի մանդատ ունեցող մարդ ես կոնկրետ անձանց սպառնում եմ, որ նրանք նստելու են, որ եւ պետք է նստեն, Ինչու այս տարիների ընթացքում այդ դա տեղի չունեցավ։ Տեղի ա ունեցել։ Չէ, չէ, չէ։ Կմտցնեմ համապատասխան տեղը մանդատը։ Այդ ֆիզիկական սպառնալիք կարա լինի այն մասկեքով ելույթ ունեցողներին։ Այո, ֆիզիկական սպառնալիք է, որովհետև պոլերով ենք տալու դրանց, սատկացնելու ենք։ Ոչինչ, դրանից հետո իրավապահները գնահատական, ես ասում եմ, այդ ովքեր մասկեքով ավտոմատ ուսներին դրած խոսում են, ես դրանց հատ-հատ գտնելու եմ ու սատկացնելու եմ, բառիս իրավական հերթին։ Ասում եմ, Ուզում եմ հասկանալ, դա ֆիզիկապես ոնց է։ Մեր իրավապահ մարմինները ասֆալտ ուտացնելով իրանց տանելու են գցեն քրեակատարողական հիմնարկ։ Ինչու այս 8 տարիների ընթացքում Դա եղել է, բազմիցս է եղել եւ տարբեր դրվագներով ա եղել։ Ես ասում եմ, մենք գործ ենք ունեցել 23 գլխանի հրեշի հետ, գլուխները կտրելով եկել ենք հերթով, հիմա մնացել են վերջին 3 գլուխը եւ հիմա առաջիկա մինչեւ տարվա վերջ դա պետքա տեղի ունենա։ Մինչեւ տար Ինչի խորհրդարան, խորհրդարան իշխանություն ձևավորենք, ժողովուրդը ոնց կորոշի։ Ժողովուրդը ոնց կորոշի։ Ժողովուրդը կորոշի տենց է, ուրեմն ես այս խոսույթը որ ցենց ձևավորվել է ձեր ընդդիմադիրների միջև, նոր պարոն Սիմոնյանին էլ է հարցում։ Նորմալ է, հարիր է բանավեճի տեսանկյունից, կամ ձեր տեսանկյունից օրինակ հայ տղամարդուն հարիր է կնոջ հետ այդպես խոսել, այդպես սպառնալիքներով կամ Ինչ եմ խոսել։ Ես կնոջը չեմ սպառնացել, ես Ռոբիկին եմ սպառնացել ու հիմա էլ եմ սպառնում։ Սպառնում եմ։ Սպառնում եմ։ Ասում եմ սատկացնելու եմ։ Բայց պարոն Սատկացնելու եմ։ ամեն դեպքում կնոջ հետ էիք խոսում, վարչապետի Լսեք, ամեն դեպքում կինն էլ վարչապետի հետ էր խոսում։ Եթե կինը իրան հաշիվ չի տալիս, որ խոսում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի ներկայացուցչի հետ, ուրեմն ես էլ իրա տերերի հետ խոսում եմ ու սպառնում եմ ու ասում եմ, գիտեք ինչ, իմ հարազատը, ես իմ ընտանիքը չեմ խնայ, հա, ով որ մտածում է, որ ավելի շատ բան ա տվել, շատ իզուր, ես իմ ընտանիքը չեմ խնայ, ես իմ ընտանիքը չեմ խնայ։ Բայց շատերը հազարներով զոհեր են։ Լսեք, լսեք, ասում եմ, ես իմ ընտանիքը, ես չեմ որոշել, որ իմ ընտանիքը չի զոհվելու։ Ես ձեզ 100 անգամ ասել եմ, իմ տղայի հետ նույն խրամատում գտնվող մարդը զոհվել է, այսենց իրար կպած են եղել, զոհվել է, ես չեմ որոշել, որ իմ տղան պիտի չզոհվեր։ Եվ ես իմ ընտանիքը չեմ խնայել, ոչ մի բան չեմ խնայել։ Եվ ասում եմ, այն մարդիկ, այդ էլի ասում եմ, մետրոյում դեպքը ուրիշ կերպ մեկնաբանվեց, բայց ասում եմ, նրանք, ովքեր գալիս են այստեղ Ղարաբաղի ակցենտով սպառնալիքներ են ձևակերպում, դրանք բոլորը փախածներ են, փախածներ, ճողոպրածներ, վախկոտ ստահակներ են դրանք բոլորը, վախկոտ ստահակներ։ Ինչ պագոն ուզում ա ունենան վրեն, այդ վախկոտ ստահակներից մի մասը մի դատվում է, ու նրանք է պետք է դատվեն, նստեն։ Ու այն դատական մաֆիաները, որ նրանց անընդհատ ազատ են արձակում, անընդհատ ազատ են արձակում, այդ որ բարձունքներ են տվել, այդ որ դիրքեր են տվել, որ ինձ մեղադրեն, որ իշխանափոխություն անեն, գլուխները պատին։ Հատ, հատ։ Դատարանները ինչու են մինչև հիմա դեռ իրանց եք մեղադրում, որ Չեն կարել վեթինգ, որովհետև սահմանադրությունը թույլ չի տվել։ Դրա համար էլ ասում ենք, սահմանադրությունը պետք է փոխվի և բոլոր դատավորների կարգավիճակը պետք է դառնա դատավորի Դատավոր կա, որի մասնակցության համար դուք չեք զղջում, որի Ես մետրոյի խոսույթի համար զղջում եմ, որ ես երեխայի ներկայությամբ այդ խոսույթը ունեցա և այդ տիկնոջ հետ խոսել, չնայած հետո պարզվեց այդ կինը ըստ էության այդ քրեա օլիգարխի կլանի ընտանիքի անդամ է, բայց ես կնոջից, ես բոլոր կանանցից ներողություն եմ խնդրում, բայց ասում եմ, սիրելի կանայք, տենց խոսալ, կտանեին, կսատկացնեին, կտանեին Պողոս Պողոսյան կար, հերիք եղավ, գոլ եղավ։ Ձեզ մոտեցած կինը Արցախից չէր, պարոն։ Դե, Հայաստանում, Երևանի բնակիչ։ Հայ, ու որտեղ բնակիչ ուզում ա լինի, ուրեմն թող իրան հաշիվ տա, որ խոսում է Հայաստանի վարչապետի հետ։ Էթիկայի կանոնագրի խախտում չէր ձեր։ ԿՊ-ն թող իմ հարցը քննի և միջոցներ դնի։ Այո, մտնում ա, նրանք ովքեր ուզում են ժողովրդավարությունը օգտագործեն ժողովրդավարության դեմ, ես իրանց սպառնում եմ կոնկրետ, սպառնում եմ, ասում եմ Կալուգացի օլիգարխին, Ծառուկյան Գագոյին, Քոչարյան Ռոբերտին, ոտերի տակ ընկնող Սերժին սպառնում եմ կոնկրետ։ Սպառնում եմ, ասում եմ, ես ձեզ սատկացնելու եմ ու ծնկի եմ բերելու։ Ես ձեզ կզցնելու եմ։